Որով ձեզ եւ բարեկալուս տարմգի մրոլեկ ձեր հետ, ես ըմբարվում ենք շար ունակում ենք խաղալ Minecraft, տեսո ժողովուրդ, մենք կգնանք ու կուսումնասիրենք ջունգլիները, տենանք թե ինչ հետաքրքիր բաներ ընդ եք հանդիպեն, ու միանգամից ուզում եմ ասել, որ հաջորդ սերիայի համար եկեք ես վիդեոյի տակ հավաքենք 800 լայք ու 800 լայքից հետո դուրս կգա հաջորդ սերիան, իսկ ինչի է սերիան, կամերավ չի, կամերավ չի, որովհետև նկարում գիշերվա ժամը 2-ին, աչքերս կարմրած ու սենց նեխած թթված այդ այդպես մի հատ վիճակով սենց նստած եմ կոմպի դեմը, ով որոշեցի Minecraft խաղալ, ինձ որ դրա համար առանց կամերայի կլինի։ Լավ, ինչ որ այա, հիմա մենք ինչ պետք է անենք, մենք պետք է գնանք ջունգլի, տենանք թե ինչ հետաքրքիր բաներ այնտեղ մեզ կհանդիպեն, հուսով եմ որ նորմալ բաներ կլինեն, ու մոտակա սերիաներում արդեն երևի թե հաջորդ սերիայում, հա, մենք արդեն կսկսենք մեր տան կառուցապատում, այսինքն ոչ թե այդքան կառուցապատում, այլ մի քանի սերիայի կբարանենք մեր այդ տան գործընթացը, հա, մի սերիայում մենք ինչ կանենք, մի սերիայում մենք ռեսուրսներ կհավաքենք, հաջորդ սերիայում տան մի կեսը կսարքենք, հաջորդ սերիայում այն մյուս կեսը, մի խոսքով այտենց կամած-կամած կփորձենք մեր տունը ոչ վերս սարքել ու մի հատ թույն տուն ստանալ, հուսով եմ կստացվի ընդ մեր մոտ, նենց որ ամեն ինչը ժամանակի խնդիր է։ Տեք, հիմա ինչ պետք անենք, մեմը տեկեք դատարկենք մեր ինվինտարը, զիբիլները հանենք, թափենք, որովհետև մեզ ընդհանրապես պետ չի, նու իրեքատ բան, իրեքատ լապատկա մանչենք տահետներս, մկրատը պետ կգա, այսի պետ կգա, զաժիգալկա պետ չի, այս էլ պետ չի, ու պրինցիպի ես սրանք էլ պետք չեն, զիբիլներ են հավեի, կարելի է թափել, տակ կերկիքը, կերկիքը դնենք երևի թե ստեղ, հա չէ, մեն թուրը ստեղ, կերկիքը ստեղ, այն մի զապաս թուրը ընդեղ, այս տապորը ստեղ, նեցիսա ճարթենք տանենք թափենք, եսի կարելի է ստե թողել, որովհետև չենք իշնելու մենք ներքև քարանձավ, նենց որ ես սրանք մեզի հելը, որ հերիքն այս երկատները կարելի է մեր մոտ պահել, որ պետք է այդ ժամանակ սարքենք մեզ ինչ պետք է, ու մի քիչ էլ այս սրանից, այսքան երևի իստորմա հերիքա։ Հա, մեկ էլ ժողովուրդ, շատ շնորհակալություն, որ օգնեցիք բանի ռեցեպտը գտնել, նետերի ռեցեպտը գտնել, տակ ուրեմն նետ սարքելու համար մեզ ինչ էր պետք, նետ սարքելու համար մեզ պետք էր ոչ թե քար, այլ մեզ ուղղակի պետք էր փետուր, չգիտեմ խի ես չէի ֆայմում, որ փետուրով պետք է արվի, բայց լավ, ինչ որ է, կարևորը հիմա արդեն հասկացա ու կարանք սարքենք, նումա ջոգինք թե որը որ դեա դրվում, սենց, հա, նում չէ, այս սենց, հա, այս է մեր նետերը, նենց որ նետեր լունեցանք, ու արդեն կարելի կամաց-կամաց շարժվել դեպի ջունգլի, տակ մենտեքիք տապորը սարքեմ, հա, նավսակի, սենց, միատիկը հերիքա, ու ինչ պետք կլինի արդեն ընթացքում կսարքենք մենք, տակ ուրեմն ինչ ենք վեկալում, ու մենք վեկալում երևի թե կվեկալենք մի 4 հատ շուն հետներս, հա, ու ոսկե ձիով կփորձենք գնալ, որ ավելի արագ ստացվի, տակ ուտելիք ունենք, հավի միս, իսկ ավելի լավ բան ուտելիք չունենք, ժողովուրդ, լավ եկեք ես հասնեմ վեկալենք, ու ձմերուկ վեկալենք 20 հատ գունը, հա, ես ոչխարի միսը, մեկ էլ այս հավի միսը, տակ ուր աստեղ, լավ հավի միս չկաս, ես միսը մետեքիք խաշենք, սենց որ գոնե գալուց ուտելիք ունենանք, ես իչ խաշենք, եհ, ես հարիվին ինչ է եղել, լավ, գնացինք ժողորդ, գնացինք դեպի անտար, անտար չելի ջունգրի, այսի սենց, պակում ենք, 4 հատ եմ չէ շում վեկալ է, պետքավոր, պետքավոր, հերիք են, պետքավոր չսատք են, են մնացածին նավսեքի կարելի պահել ենք, հանվոր, որ
հանկարծ սրանց կորցնեն կամ ինչ-որ բան լինի, չնայած լգրեք էլի հնարավոր է շներին կորցնել, թե չէ, այն մնացածին կարենանք բազմասնենք ու օպանա, հնակ չասեք հետ է թունձին, չէ հետ է թել չկա, առջ, շպիրյութ, ինձ պիգիտեք իշ կարելի էր անել, կարելի էր մետ կրավատ հետնել ես վերցնել ու լավ հեսա ճամպին ոչ խարկը գտնենք ոնց է չլի մի տեղեց, կրավատ հետնել ես վեկալել ու եթե գիշեր գար մի անգրամից բանան ենք կնենք, ճապս, լավ էլ սատ եկ կարա ոնց որ շատ եք համհանում այս ենց այ ապրեք, շները ալիևին սատկասնում են, ով, գզեք սրան, գզեց, լավներ, երկու ատ, ի, այսխի երկու ատ որ, այս է երորդը, պարձախի երկու ատ, լով, գինացինք, ճիշտ ասաց չի գիտեմ, որ մի ջունգրին ավելի լավը կլնի, ուսով եմ ճիշտ եմ գրեմ, չնայ առակ ենք ամեն ինչ անում, տակ մտվի, դե չէ ոտով ինչև եսքան որը լնեք, ինչ առագություն է բացում, գնացինք, ոտով եսքան եթեն կծերան ենք, կակա, ու, ասա մոլորվելու ենք ստեմի տժորդ, ալա, տակ շները հաստեին, մոլոդը չուներ, ասոսի չեն հասցնի հետևներից ասպեց, հաստորին լավ է հասցնում են, տակ եկը կավելովը խորանանք, ջունգլիում ասեցիք, որ բաներ կա, դանշ կարանք կտնենք, այն պրինցպի ես հիշում էի դրա մասին, ուղակի չեմ կարան կոնքրետ հիշեմ, թե որ դեղինց թվումա, ծարերի վրա պետք որ գտնվի է դանժը, բայց չգիտեմ հլը որ ոչ մի տենց բան չեմ տենում ու չեմ էլ հասկանում, թե որ կոմ եմ գնում, ճիշտ եմ գնում, սխալ եմ գնում, լավ եմ անում, լավ չեմ անում, լավ էլ է, հլը որ գնում ենք, երևի մի տեղ դուրս կգանք, մնումա շներին չկործնենք, շներ, ստեղեք սաղըդ, աստեղին, մոլոդը չներ, չգիտեմ հիմա այդ բանը կա թե չկա, բայց մի վաղ շներին ինչ-որ, եթե հետ էին ընգնում, կորում էին, թե ինչ էին անում, դենց ինչ-որ բան կար վաղթին, բայց հիմա ոնց հասկանում եմ, ոչ կորում եմ, ոչ է բան են անում, տակ ուրեմն ստեղ ոչ մի բան չկա, ստեղ լրվում ենք հավեսով, լավ հլակիք, սենց մի քիչ հետ անենք ու հետ առաջ, օպ, օպ, հորս ստե չի գիտեմ հնարավորան ինչ-որ բան գտնել, թե չէ, այդ ձմերուկ գտանք, ձմերուկը եկեք հավակենք, ուտև ձմերուկը օգտակարա, լավա, օգտակարա, այսենց, ինչելուս ձիվրա փորելը ահավոր բանը, անհարմարա, սոքսենց դանդաղա փորվում, ու, լավ, մեկը թո մնա, հետում ենք ձմերուկ կսարքենք, այսինքն կտնգենք, ող, խերս ձիով վատը գիտեք որնը, որ ինք ասենք լավ թրնում է, պրոստը տեղում է լավ թրնում, առաջ չի կարում նորմոլ թրնելի, ասկի, ու ստեղար ենք ոչ միման չի երևում, լավ չի, ոպա, որ թրնում ենք մեկա ոչ իման չենք տենում, ով, ճան աղպել ճան, սատկավ ամար ես խեղսին, լավ կարևոր կյանքերը լծվում ա, թե չէ մնացածը հեջ, հետը չելնի, կկիրակրենք մի բան կանենք, չի սատկի, օպա, թրի, արա դե թրի էլի, տակ շներ, շները, մոլ լադել շներ, ահա, այս ուրիշ բան, հիմա գիտեք ինչ ամնում, ժողորդ մնումը, որ ես ջունգլից դուրս գալու տեղերն է գտնենք, թե չէ, որ հետի չգտենք, ոապշե լավ չի լինի,
Ջունգլի մեջ ոնց հասկանում, ոնց մեր համար հավեսը ֆռում են, կրոգներ են տալի, բան են անում։ Դզեց, լնեքստը։ Ձիով հելել ենք ծառի վրա։ Minecraft։ Ատակ, ուր ենք գնում հիմա մենք։ Ուր ենք գնում։ Այն կոմա։ Բան չկա, իսկ այս կոմա։ Ինչ պնես չի որ այս կոմա, ինչ որ բան կա տենց առանձնապես, բայց այստեղ խորանում են ջունգլիները։ Ստում են մա, ճոգենք թե որ կոմը կարա ինչ որ բան լինի։ Գիտեք ինչ անենք, եկեք մենք քննենք, չնգնես, արա, չնգնես, խելոք կայնի տեղը։ Սպասի, ես ամ այդ բանում սարքում։ Մենք քննենք, զարթնենք ու շարունակենք։ Օ, սենց, սենց, սենց։ Այ բջելո ջորտ, ինչ վերաբերվում է շների անուններին, շատ տարբեր անուններ առաջարկեցինք ու մենք հիմա ձեր առաջարկած համարյա բոլոր անուններով կդիմենք մեր շներին, օրինակ խոսքի Շեկո, Ջեկո, Չալո, Դեյճան, Ռեքս, ինչ անուն ասես գրել էի ժողովուրդ, այդ բոլոր անուններով կարանք դիմենք, ինձ որ շատ լավ է։ Դա քեսիս էս կարանք դնենք էս։ Օրը ոխեցա, օրը լավ չեք դու։ Դոգակ չէ ժողովուրդ ոնց բանարին։ Հայտնվանց դեմ յանքը մցել է, իջեք։ Իջեք թողեք քնեմ, արա։ Ой, քնեմ։ Ելանք ծառի գլխին քնել ենք։ Ով։ Լավներ։ Կարևոր է գիշերով տեղ չեն քնում, էլի։ Այսինքն գիշերով ճամփա չընկնենք։ Դա ուր է արածի։ Լարիստը։ Так, ուրեմն պետք է գնանք այս կոմ։ Կամ այս կոմ։ Ոչ գիտեմ, կարելի է պրոստը խորանալ։ Օրը, օրը, իսովա։ Իսովա։ Գզեք սրա։ Արա լլհո շեֆու։ Դեսակես ոչնչությանը։ Եկել ուզում եմ կծեր մծեր։ Օպա պա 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 պա։ Որ կամ գնացինք։ Վպիրոտ։ Մալը պատկերացեք թե մենք ոտով ինչքան դանդաղ կգնանք ստեղ, չնայած ինչ-որ առումներով կարող է զյով դանդաղ է ստացվում, որ սենց լրվում ենք, բան ենք անում, բայց ոտով ահագին տեղ էր, ասենց իսկականից ժամանակը կորցնենք, ավոր շատ զիով, ասենց վժալեն այթում ենք։ Օպա, խոսքի ասենց տեղերը։ Այդ ոչ մի բան չկա, ժողովուրդ, չգինեմ։ Կարող է։ Նորմալ է, որ ասենց չկա ոչ մի բան։ Օրը կոմոց, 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 կոմոց։ Որը շներն են գան, լավ է։ Կամաց կամաց խորանում ենք անտարի մեջ, բայց հələ ոչ մի բան չի երևում։ Հենա կովերի ձեն ենք լսում։ Ու մեկ-մեկ վերևել է պետք նայել միջալյոց, որ կարենանք օրը այլանք ձիովրից։ Կարենանք ինչ-որ բան տենանք, լավ է, լավ է։ Եկեք մետ բրթենք ձիուն։ Օպա, դավայ, արա այն կոմ գնա։ Կոմ գնա, արա խեն, դս ձեր ես կան դեբիլ։ Այն ապ հավելի մոտի կարա։ Ով, ճան, ուրը։ Հելակ։ Դի բենզին լծինք էլի, ոնց որ, դս մի բան։ Ատակ, օպա։ Լրա, ող։ Օպա, ճան ախպեր ճան։ Օպ։ Ոստեից ոնց հելենք։ Լավ է, այս օրը, օրը, խելոք, խելոք, խելոք։ Չգիտեմ, խի ասենց ծառերի մեջ մեկ-մեկ մտնում, բայց դա հեշտ լավ չի։ Դա ուրեմն մենք պետք է բարձանանք այնտեղ, հա։ Ես ես մի ձև պտի ապխո դանենք, որ գոն է։ Ո, դե չէ։ Այլ ես պեծ մի տեսակ սս տարինակ տեղ է երևում, ժողորդ իմ ջելությունց, ահա որ տարինակ։ Հատով ես իմ։ Ապ։ Ապ, հլ նենք, ողա։
Շու մի կետկական բան լինի վերևը։ Մարդս էլի մեկ է տեսար։ Լխելոք, խելոք։ Օպ, արա լավ է։ Չստես, ստեյով հաստատ հելնողը չենք մենք ինձ որ։ Պետք է մի հատ ապխոտնի ճանապարհ մանգանք։ Օ՜։ Ստեյ վաբշե։ Հելնում ենք, հա։ Չեմ ճակում որ դենք ժողովուրդ։ Գլուխս ֆրած արդեն, որ ճիշտ նոսի։ Որ այս ջունգլիներով ա մտածես ու մտաղացում նա տենաս։ Օու։ Դա կորանք, մոլորվանք։ Լավելը։ Օպա։ Ճան։ Ահա։ Դոք։ Շուր բանկա, օպա։ Մամինը կարևորը չեն գնել, մնացածը հեջ։ Ըստ այդ հետաքրքիրն է, որ ես չեմ ճոգում, թե որ կոմը մեթում, որ կոմից է մեկել։ Այն կոմ ոնց որ չեն գնաց, հա։ Ոնց որ լի գնացինք, տենանք այնտեղ ինչ կա։ Ոխ։ Դե գնացել ենք։ Օպա։ Քչելանք, օպ։ Ոնց որտե չենք եկի, հաստ է։ Ձմերուկ, մամերուկ։ Առաշրները սենց սատկում ընդեն ներքևը։ Այն մնացած ուրեն չգիտեմ։ Վայ։ Մենք մի շուտ սխմեցի։ Որոնք թռնենք, չեն կարա թռնենք իհարկե։ Օ՜։ Օփ։ Չէ, ստեյով հոպ եկել ենք մենք։ Ստեյով եկել ենք, այսինքն պետք է գնալ այս ուրիշ կոմ, խոսքի օրինակ այս կոմ։ Մենք ստեղ իշկա չկա կակո մակո։ Ահա, սենց հելնում ենք փաստորեն ջունգլից։ Լշները ուր են։ Սաղացտեք։ Ռեքսը լարիս է Ռեքս։ Որ մեկնա Ռեքսը, դի թող իրանք որոշեն, լավ։ Լիչանք։ Ստեյց ուրեմն դուրս եկան, կարելի ասենց ջունգլի կողքերով գնալ։ Շում դուք սաղ մի տեղ են սպաուն լինում։ 1 2 3 4 մալադեց սաղ ստեյն։ Կարելի ասենց կողքով գնալ ջունգլի ու փորձել ինչ որ բան գտնել։ Ու։ Դնան կերևը։ Չէ, ոնց որ թե չի երևը։ Օպ։ Դա հիմա ուր հելանք մենք։ Լսի կոչում էր ջունգլի հետազոտում, հասկացանք, որ ջունգլիում ոչ մի պետական բան չկա։ Եթե դաժը, օյոյի, եթե դաժը կա էլ մենք չենք գտնի դա։ Հա, հելանք էս բիոմ, ուրեմն մոտավորապես հասկացա որ դենք։ Մոտավորապես, օպա։ Հասկացա որ դե։ Ի Արա չանկերը թռած են, ինչ են։ Օհո, նույնիսկ կողքով կարելի է մտելը ուսումնասիրել։ Սվասատի պտիչիվո պալյոտա էլի, ոնց որ ասում են։ Ու պետք է ասկեմ։ Օրա անապատի գյուղ ջան, դզեց։ Ուհո։ Կամ գյուղը, կամ էսի բանը։ Так։ Չէ, եկեք այս ենց լուջել է, իշտենք թե չէ։ Հոպ։ Ի Հելոք։ Հոր ես հարիվը մեղկը։ Ահ։ Ասի ջրի մեջ չթռնես։ Նե թռար։ Հոպա։ Անապատի գյուղ գտանք, ժողովուրդ, դա շատ լավ է, պրոստը։ Պետքա ջոկինգ, թե որտեղ ենք մենք գտնվում։ Որ մի հատ բան գտնենք, պիրամիդա գտնենք գետնի տակի, վապշե կդզեր։ Օրո, պիրամիդա է։
Գյուղջի, ջան, ու, դզեց, պիրամիդա, որը մի հատ է կանդը, լավ է, իրկու հատ մեկի տեղ է, ջան, աղպեր ջան, դզեց, տակ, ժամացիցը, պճացել է ատոլ ինչ է եղ է, մի հատ է գյուղ ընդեղ, ջան, դզը ջողորդ, շները ստեին հաստեին, այի կորդինատները չեմ նայել է, այի վատ է հետա, որը կոմոց, կոմոց, կոմոց ուսի, ուսի ձեն դեկ անում, ոյ, պրինցիպի շատ թույն է, որ սենց լավ հավեսով բաներ կթենք, ուղակի վատ է ինա, որ տան տեղը կորցրինք, լավ կգտնենք մի ձևի, հիմա եկեք մի հատ պիրամիդա մտնենք, տակ, պիրամիդա, պիրամիդա եմ ամենակարևոր ինչն է, ամենակարևոր ենա, որ չմերնենք, տակ, որով խելոք, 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 ընս տեղերից վաղխմ եմ մի ձևի, դրա համար, ընցրասումա աստարոժնը բուդիմ, Հոպ, մնումա շները համը չհանեն, որով վակ էլ չունենք, մենակ ես կարամ այս ենց, ճանլան պար բանանեմ, Հոպ, խորը ջան, աղպեր ջան, դզեց, Շատ զիբիլ անոցը, բայց, բայց դե, չեղացիս լավ այմա, ու, էլի զիբիլ անոցը, որ չիշտ նասեմ, այսինքն ոնց հասկացս, դե միակ ապասնի բլոկը են, մեջ տեղի բլոկն է, տակ, իսի, Որո ջան, սիտլու միտլու ինչ ասս կթենք, այսինքն սիտլու էց բացի ամեն ինչ կթենք պաստորեն, հետի չը դզեց, որ սիտլու չկար, շոտ լավա, որ այսքան բրոնյ ունենք, պրոստ այսքան բրոնյայի հետ մեկ տեղ մեզի սիտլու ապետք, որ մենք չունենք, որը գիշերը արդեն, լավ է, Ուզում հատ շնները մեզի բան կանեն, կպաշպանեն, մենք կնենք կզարտնենք, ոխ, տակ, ենով էր, տակ, դե ինչ-որ բան կա, դե ոչ իմեն չկա, ստը մի տեղ կանդվում էր է, ստես մի բան եմ հիշում, ասկի ստե է, Հոպ, թե չէ, ես իմ, լավ ինչ-որ այա, կարևորը, կարևորը ինչ, ոչ մի բանը չգտենք, ինստաված մի բան կթել ենք, պեծ ոչ մի բանը չենք կթել, լավ ամեն այն դեպս կիմանանք, որ ստեյա մեր պիրամիդան, չնայցել ինչների սա պետք եսի չգիտեմ, լավ Այդ որ դեր հես էր պերամիդը, լավ է իրար մոտիկ էին է բանեղը, ոպ, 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 տակ, եսի, եսի, կիչ ուրիս ձևատ ոլի, եսի, նավ էլ է, այս ուրիշ բան է, թե չէ, չէ արել է նույնից, նույն բանն է, Հոպ, հոպ, տակ, արա չնգնեք եմ բլոգի վրա, արա, դուք խայտարակ չեք, դու բելանոցը արա, կող են գնեք մետ խայտարակ անեք, տակ, եսի ենք վեկալում,
Որը ոսկորներն է պրինցիպի կարելիով եկալ են դե։ Մարդ ես էլ եմ եկել տեսար։ Նու պետք եկավ։ Արա չեն գնեք մենակ ներքև։ Արա դե բուխ դե Թու ես ձեր իշտ եմ ասել, արա դե փուֆ։ Էհ, սա հարամար է։ Այդպես է գիտե էլ, որ դա մի բան ալնելու է։ Հիմա, նայք ինչ։ Եկա պատմություն սարքին սրանք, ոյ։ Փուֆ էլի, փուֆ։ Ով գիտի ինչ թու իմ բաներ կարդ։ Սունդուկի մեջ լավա մենք չմեռանք, հա։ Քարեջ ունենք, ասած։ Գոնե քար ունենք։ Քար ունենք։ Զրոյից սկսում ենք վիժիվաճ անել։ Դզեց։ Այսինց գոնե։ Արա լավ էլի այ Շուն ջան Ինչ է հավես ունեի կարո տրակելու Ժամար հանգիս տապրում էիք էլի Նա մը լեկի կես մի երկու ատով յոլը գնանք Դնենք ինչա գարի գլխներիս Ինչա վելի ճարենք Հոպ Արա լավ էի չենք ոպշում Հիմա մեզ պետքը գտնենք են սունդուկների պարունակությունը, որոնք որ ընգել են ստե Արա ես չվայմը է կնոպք են դնեի ջարդեի Նրանց կնոպք են որ ջարդեի կարող է մարդ ես մեկ է տեսար էլի ինչ որ ոտենց բանըլներ, բայց Հաստոր են վերշերն էլ ենք որում, հա? Հի Լավ է, իսկ ձեր արը ինչ տեմ ասե Հուվ Գյոզալակա պիրամիդեն հարամ արին, արա Հարամ չի կյատեքին Լավ, ինչ որ է է Կեքի սացուխը վեկալ ենք, այսինք են սկզբից մեն տեսի վեկալ ենք Սացուխը վեկալ ենք ու Սրանք վեկալ ենք Չէ, թո մնա Սրանք ինչ ենք անում Հառոբուշ չտզեց է ապսուս էր Պտի շրների նստասնեի վերևը նոր ես մենակ իմ համար հանգիստ Հելի Հլը, հլը սրանց է Թու արա Հլը սրա Ելքը որ դեր Ուտից ենք մտի որով Մեր մտնելու տեղը կորցրինք Հոպ Լավ է Ես տեղ արենքից էլ է Այս է Հալը մեր ձիյուն կտնենք, ձի ուր է Ուր ես ձի Ես իշտ տեղը Տակ, ես էլա մուտք չջոգի Այս էլա մուտք Բազմա մուտքանի բաներ են էլի Երկու այդ շրում կործերին կարևոր է այտա Տակ, հիմա մեր ձիյուն կտնենք Ձին ուր հարա Ձի Ուր է գնաց հեար այդ հարիվը Մեր կյանքերը որ ջան դզեց Չէ իտնի այը Դիգլաս են ծանիք Ոնդը Ստրեն տարբեր ձևիկ կա Չգիտեի
Երկու սորտի կավելաստում եսի, ոչ, դա գծի ուր է սարը, դի մարի ու ձի մանարի, ոհո, բանը գրշուն ենք, այլ կապելու բաներից է պետք ճարել, սծին իստը մո բան գնացած կլնի է, որ խոտերի բանի մոտ, ոլին ենք, այս կոմեր եմ իտելին, դժվար գերից են կոմ անցած էլնի, որովհետև ձին բան չի սիրում։ Սի որն էր բույանը, ծաղիկը, թե ծիծերնը կա, չում է հիշում լաղլը։ Որը սևերն է կա, լավ է, տակ չէ, այս կոմ չի եկի։ Բրմեն այս կումրն է, ող այդ հարիվը մտելը լավայի մեջ, վարվելը, վարվի գնացել է, կամ այս տի կարը մտացել են գիտեք չէ, ձիուց պրինցիպի հերու չի չէ, չկա, առա ուրը, իս ով էր, ոյ, ոյ, ձի, մեր ձին լարի վեշը, իրան էշի տեղա դրեք ամը, իսիշ գնալա գնացի արո, կողով բանանի ոտով հետ գանք մի ամիտ, արը հլը սրան նրեք ուր ասը, արը, իս անգամ թերով չեմ խպում, բայց մյուս անգամ թերով եմ խպել, արը է, հե� Մտակ, հիմա որ կոմնենք, մենք ստեղ երկրորդներ, ստեղ առաջինը, ուրեմն մենք պետք է գնանք այս կոմ, գնենք տնենք ստեղ առանք իշկը չկը, կողմ միամիտ մի հատ է կտնենք, ոպ, մարդ ես էլի կթնք կթնք, ու այս իբանը թե չէ չէ, սա անապատի մեջ տեղն ինք հնելու, վերջը, չէ սա անապատը ես կնով պրծավ, հա, բա ինչ, ոյ, լավ չի, հրոբեց սյոտիկի ապսուս էր, ես ընդ սիրտս վկայմ էր, որ ընդ է մեջը սիտլո է ալնելու են է, կամ պսրին արա են դրանք, թու ես ձիր արա, շկոն ճագորկո, ամոն մա ճագենք, թե մենք որդեղ ենք, կաղ ես են գյուղի մոտ էրքն է, թե չէ, տրատատատատա, սաշկիս լրիվ ուրիշ կոմ են գնացը գիտեք չէ, դզեց, լավ լա, գոնը միատ կնենք, ենեք զոմբի չը հայտնվի խայտարը կլենք, մնացածը հեջ, ինցոր նոր մալա, որեն, արա էլի գնաց արա հետի, արա ուր ես, լսրան նայք է, ոպա, լավներ չէ, ասեք որ լավներ, ոթի միջիս ենց, ճապս, տակ գրիպեր, Հավ եկեք լուչը գիտեք ինչ անեք, եկեք լուչը միատ հետ գնենք, լավ ուսումնասիրեցինք մեր աշխարը, ախ, էլի բան էր կթենք, ընդե ձի ու բրոնյան էր, ու շատ լավ ալմոզի զբրոնյան բանման,
բայց հիմա պետք է մի ձև տուն գնանք ու տան ճանապարհը գտնենք կոորդինատները գիտեմ կարծեմ նկարել էի այսինքն նկարելը որնա դե F3 սխմած հաստատ զապիս կունենամ ոնց որ հիմա մեզի ուղղակի պետք է սենց առանց ինչ որ զապիսի բանի նայելու գտնել տան տեղը տենանք ինչ դուրս կգա ոնց տակ Ես ճամփեքով մենք եկել ենք պրինցիպ, հա? Ձորտե, հա? Մենի մեր պերամիդաներն են։ Ես ձիկ ստորկեք ես ինչ են անում։ Թեսի ուրիշ պերամիդա է։ Հա թե չէ։ Արա ես խիկս ես կախրտում, արա է։ Հելը մը դզվեք։ Ողոլ դնդը ինչ էր ապրակրուզից անում, հա լավ նորմալ է։ Տակ։ Մտարակ պրագրուսկա արա, պրագրուսկա է զագրուսկա ինչ ես անում, արա։ Մամ ջոգենք որը որ կոմնա։ Տակ ենք կոմը հեջ։ Սի ուրեմն մեր մոտ մեր ջունգլին է։ Մա ջունգլի կողով պտե ռազվարոտ անենք։ Մնումա ստաց վիժովորդ հուսով եմ կգտնենք մեր տունը։ Ջունգլի կողը մետ հավեսով կրգ պտիկ տանք։ Հոյ։ Մա ծիպի կարելի է գիտեք ինչ անել։ Չէ, չեմ ուզում ես բիոմից դուրս գնաս, բիոմը որ բան են կարել։ Մտել ենք, տակ, արա հերի քարես ինչ ես ես կն բանանում, զագրուս կանում, չգինեմ ես, չանք երելը բողենք, ավր այս ենց, կչով հորձ ենք խաղել, տենանք իշտ դուս կգա, ստեղ, Իստի արենքով պտիմ սենց մի տեյով հելնի։ Ակ հիմա հատոք ձիու համար ճամփայինք սարկում։ Իսկ ձին երևի էտ ընթացքում պախնում, հա։ Չո, մոլոտեց, լավ է խելոքա։ Հելանք։ В поисках нашего дома. Тун унес. О, джан, хелянк. Կարևոր է սանապատի տեղն, արա, դե չվայ մա, տեսակ բան էի մտե։ Արա, լավ եկիք անենք, թե չէ։ Որ չարենք հետո էլ չենք անի։ Կանի մտել ենք էտ անապատը։ Անգամից այդ բանն է նայենք ուղ բապապապապապապամ ունը ոնց էր է մորացա ոպշմ իրանց այդ կույզնիցայում նայեն կարող ենք շորտ պետք կամ բան դրած ալնի անգամից այդ է վեկալ ենք եթենք կուրը որող որոշ չանք իրի խաղալը ոս չի դուզում պետք է սոտիկի միանց վետ է չէ սենց խողղլը անհնարին է Հոպ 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 Այլի մտս բանում են այլ ինչ կաչիկը հեջ Դակ դուք սունդուկ ունեք մենակ չասեք չունենք թե չէ չամ ուզում ստացի որ հավայ եսքան հետ եկա Դակ ստ գյուղը զիբիլ զիբիլ ահա ահոս զարմար դե արիս տելը հորս գյուղի կեսը մնացել է բանի տակ Անչ ավազի տակ
Բայց ոնց ճոգում եմ չկա։ Է։ Ես ուրը հետ եկանք։ Ամը լստեի մետ։ Մենք իշկա չկա ու։ Իշի բանը չկա։ Թե կա։ Ուսես մետ առագնայինք հելնենք։ Չէ, ոչի բանը չկա, լավ հելնենք։ Մա փորձենք մաքսիմալ արագ, ժողովուրդ, մաքսիմալ արագ գտնել մեր տան տեղը։ Տակ չանք, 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 չանքերը։ Օպ։ Օպ։ Ու գոնը սենց, հա։ Ու գնացինք նույն ճանապարով, ոնց որ հետ ենք, ոնց որ եկել ենք։ Գտնեմ ճանապարհը, շատ լավ կլինի։ Չէ, չեմ ուզում, գիտեմ, ժողովուրդ, որ կոորդինատներով հեշտ կարելի է գտնել, կոորդինատները նայելով, բայց ուզում սենց ես մանգամ գտնեմ ու համել բան անեմ, էլի կսովորեմ, թե որ կողմում ինչն են գտնվում։ Մտանք։ Լոլ։ Ամ բայց պետք է լինենք այդտեղ, հա։ Գնացինք։ Այս բիոմներում ոնց հասկացա, ոչ մի տենց առանձնապես պետական բաներ չեն հայտնվում, մենակ զիբիլ միբիլ։ Իսկ այդ զիբիլները մեզ այդքանը պետք չեն։ Օպա։ Այդ գիտեք ինչ կուզենայի անել, խոսքի սենց ճամփին մի տեղ ձի գտնեի, խոսքի օրինակ սև ձի, այս սպիտակին թողը, այդ սևով եկալ էի, այդ սևով գնայինք։ Ստեղ ուրեմն այս բիոմը պրծնում, հա։ Ավել է։ Հուսով եմ ես միած ենց մեծ բիոմը, ոչ թե բանը։ Ուղակի։ Ապ։ Ու։ Ձրասմա։ Պիպեց։ Դուբովույ անտար։ Ծանոտ բան չեմ տենում։ Եկեք մտնենք ստե։ Մենք ստե ինչ կա։ Կորել մորորվել եմ։ Է, արա դե։ Սիբիլն է վաղտ գտավ լարվելու։ Որա ջան, ախպեր ջան, առավոտ ժամը 7:30-ից դասի եմ։ Հես ուշաց է դասից, գիշերը ժամը 4-ին Minecraft էի խաղում։ Ջա։ Դզեց։ Մոլորվել էի Minecraft-ում, չէի կարում գտնեի տունս։ Տենց բան արեցի։ Ուշացա։ Ավելը ֆրանկ էս անտարի կողին, չասեմ, ջունգլի կողքը ավելի ճիշտ։ Ոնց է չլնի, մի տեղից պտի դուրս գանք, վերջը, վերջը, թե չէ։ Ոպ, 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 ռեսոնտեր աշխարնի օրոնից մեծ են սարք է։ Դե ստիպված մի 70-ատ կարտակ հաշես, գցես, ընդե բանանես, որ ջոգես թե, որը որ դեղա, ով ինչա։ Ոպ։ Ես այդքան է լավ նշան չի, եթե ճիշտ եք ուզում իմանակ այս բիոմը։ Որո չնայց տեղորենք ես եղել եմ ոնց որ։ Ոնց որ թե եղել եմ, գիտեք չէ։ Լավ, լավ ֆռանք։ Ոնց է չլնի մի կրուկ կանենք ես ջունգլի կողքը։ Ինչքան է մեծ լինի։ Բանն եմ էլի, որա անապատ։ Այսի պրինցիպի լավ նշանը, ժողովուրդ, գիտեք չէ։ Տակ։ Ենք ընդեից ենք եկե։
Հա որ Արա լե զոմբիները, արա ես ձեր կեղն ու գերանդին Վոլկ զարվալսը Ձինամիտը ինչ է զարվալսը Բտվենք ու շարունակենք Զիբիլ այս վերջինը լավն էր Հայ Եթե կրկրեն կլնի, որ անդհաց ենս կրոգ տամ Հոպ Ասկիս ճոգանք տեղը Հելը մի լոպ է Թե չէ Ստե գյուղ կա Արա ճանք, թենք Հուհ Կթենք ժողորդ Իսնացած ճոգա ոնց եկան կթենք, բայց կարևորը կթենք Կարևոր է էտը Բաբայան կոսմոս, շայել եմ Ու էգիր դեպի տուն Հրեմ են աչկոմը մեր տունն է ժողորդ Մեկ եք Մեկ եչ ստե արենք ուսում նասիրենք Դենենք ինչ կա չկա հեջ Ու աչանենք ու գնանք տուն Նիկող մի ամի տեսի էին անապատնա որդե որ Կթանք է տամուն ինչ են Դենց ըլնի բոց կլնի ամնը վերջ կլնի Ունումա հիշենք, որ պետքա հետ գնենք Ոպ, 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 ոպ Մինք սողվածանում ենք է, ոնց հասկեցում Արա, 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 ես իշտ ու իմ բանա Ես իշտ ու իմ բանա, ալը Ալը նստեք տեղները չշարժվեք, արա, է, ուր են մեկը Ալը դու է վերինգի Ամմա Ինչ հա ժողորդ Ու ինչ որ բանք աստե Մատ գրեք էլի կոմենտներում թե չես ենց հավայիս տե դերաշ չար էլնի Ու ես ձին էլի գնած Ու ես ձին լարև ուղթա Ուր գնած արա Եկ ուղիղ տեղի, ես իմ ուր գնաց հասա, որա Արա այդ ձի Արա ուրա Լավ է Այս ձին արդեն նրվեց վրա ազդեց գիտեք չէ Արա բայց ուր գնաց Վրոցիպ է ինկո մեր կայլում Տարինեք, ահավոր տարինեք է ժողորդ Մի ռոպ է աշկս թարդեցյու Ես իմ որ գնաց հասավ Արա, արե գոնե տուն է թենք, արա է Ոշկիս ես ինչ արեց ես խաղա Նա նա ուր է այդ հարիվը Արա հի Արա հի արա Դա թրավ խպեմ կեզ արա չեմ ճակում Ուվ Նարվորիս վրա ազդեց ես ձին արդեն Նա վլա տինենք ստե արենք իշկա ու Հազվարը տոնենք գնենք տոն
Տակ ինչ-որ բան կա։ Ինչքան ջունգլի կա, է։ Ջունգլին ջունգլի վրա։ Բայց ոչ մի պետք է կամ բան ոնց հասկանում, չկստեղանք։ Ոպա, ձյուն տեղն է պրինցիպի։ Հլը քիչել է ես կասեի։ Բան չկա։ Ինձ որ հետ հելանք տուն։ Ոպ, ոպ, ոպ։ Ջան, ախպեր ջան, վերջապես տուն են գնում ժողովուրդ, վերջապես։ Ոյ, ոյ, ոյ։ Ուֆ։ Ջան, ախպեր ջան, հելանք։ Ոպ, սենց։ Հերվում բան չկա։ Գնացինք։ Մի վագոն զույրած ես հավա։ Կանի ատերկու ատ։ Վայ։ Սսի ավելի շատ աճա։ Աց է։ Մել պաստրեն չէ։ Ոպ։ Դակի տսենց է։ Դե հերվում էր գյուղն ենք տենում։ Ու հաստում ենք մեր սիրելի տեղերը կամաց կամաց, ով։ Հուրլով մեղ կես արիվը։ Ստե արենքից կսել ենք։ Ու հրա ուրա շուշուտ տարեք։ Ապա։ Ասանք ժողորդ, բան չը մնաց։ Ասանք, ուրա։ Հարա։ Ուվ, ենում տան կրիշն է, ենում տան ուրոտ կրիշն է։ Չան աղպեր, չան։ Կամաց, կամաց, իէ, իէ, խելոք։ Ուվ, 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 Եսի պաստորեն են մերաց հողնը, որջ որջ չէի վայմ է։ Դակ, նա բացում ենք դրները, ոպ այս ենց մտնում ենք ներս, կարանք պրինցիպի բազմասնենք արդեն մեր կենթանիներին, որնս շկան թազաբան էր հավակեցինք, ուսը սիլու Իսկ անով երևի թե վերջ ասնենք մեր սերյան։ Հրել է, այլը պուչ ուրա։ Արա հավ է։ Հայ։ Շջոգա չեմ բազմանում։ Կսեք իրար արա։ Արա այդքան ճամպայք գնացեք, իարա չեք ուզում բազմանակ միարդ։ Լավ է, ման լոդուց։ Լավ, ինչ որ է, նստի տեղը, վերենգի, վերենգի, դուել, դուել, սյամ։ Լավ, ժողորդ, ինչ ասեմ, ես կանով երևիթը վերջացնենք մեր եսօրվա սերյան, չենք մորանում բաժան որդագրվելու մասին, չենք մորանում լայքերի մասին, անպայման եսի մեր մոտ ոնց հասկաց ամենան երկար սերյանը, կամ երկրորդը երկարության, չէ ճանապարհորդություն, հալով ցկոգրի ճանապարհորդություն, ով որ միջև վերսնայելա, թող գրի ու երևի թե սորս կանա ձերետ, ես է արմունը կհանդպենք հաջորդ վիդյոներում, հաջողություն, հաջողություն, հաջողություն,